ես փոքր ժամանակվանից գործել եմ դպրոցական տարիներին, մենք անցել ենք աշխատանքի ուսուցում առարկան, որտեղ սովորել եմ շուղերով գործել։ Հիմա ծապոր 10-12 սկզբից որոշել էի աղջիկաս գրանցել, բայց թե իրա 10-ին խանգարեց, հարմար չէր էլի 10-երի հետ համատեղել, ես հաջախեցի 10-10-ին, ինձ շատ դուր եկավ, սկսեցի գործել, 10-10-երի արդյունքում կարող եմ թաղիկով պատրաստել այդ փոքրիկ տապճկաները, երեխեքի, հա, դրանցից էինք պատրաստել թաղիկով։ Այստեղ կարպետով փորձում եմ գոտիներ գործել, ուզում եմ ինչ-որ իմպրովիզներ անել, տեսնենք ինչ կստացվի։ Մեկ էլ գորգն եմ սովորել գործել, երեխաներիցս մեծը ավելի շատ գորգն է սիրում, իրան շատ դուր եկել գորգու, որոշել էր, եթե ինքը որոշել է Գեղարվեստի ակադեմիան տունվել, ու եթե ստացվի, անպայման Մերգելյան կարպետ է ուզում գնալ, այնտեղ իրան գորգի աշխատանք, այդ գորգի շատ հետաքրքրել է, ու փոքր աղջիկս է գործում ինձ հետ։ Պարզապես այդ 10-10-երի ընթացքում իրան մենակ չթողնելու համար միշտ հետս տարել եմ, ու այնտեղ ինքը սկսեց գործել, Գերնարինեն է շատ ոգևորեց իրենց, հետ ես փոքր աշակերտներ շատ ունեմ, ու այդ իրան շատ էր ոգևորել, ու ինքը մեծ ուրախությամբ ու սիրով սկսեց գործել, ու իրան դուր եկավ այդ աշխատանքը։ Մամին ամենասիրելի աշխատանքը ես ծվիկն է, որովհետև որ զատիկ է, մենք ընկերների հետ սա ենք պատրաստել, իսկ սրանք մաման էր պատրաստել։ Եթե ստացվի, կարողանամ այն ինչ ուզում եմ պատրաստեմ, եթե ստանամ, ուրեմն ուզում եմ վաճառքի հանեմ։